Բարձր գեղել հետևորդներ։ Ինչպես խոստացել էի, իրավագիտակից Քահակացի հերինական հարօտաշարի այսօրվա թողարկմանը խոսելու եմ իրավանական outsorcing-ի 10 առավելությունների մասին։ Բիզնես գործնություն ընդհանցում հաճախ հարցի առաջանում, թե ինչպես անել, որպեսզի ընկերության փաստաթղթերը պատասխանատվեն գրագետ ու պատշաճ մակարդակով։ Աշխատանքի ուննել բարձր արդյունավետությամբ իրավաբանի, թե դիմել իրավանական ծառայություն մատուցողը, վստահելի եւ տվյալ Փորձենք հարցին պատասխանել անդրադառնալով իրավաբանական outsorcing-ի կամ իրավաբանական սպասարկման դրական ու բացասական կողմերին։ Հիմնականում, որպես բացասական կողմ նշում են իրավաբանի հենց ընկերության գործնական տարածքում ֆիզիկապես չգտնվելու հանգամանքը, սակայն այստեղ արկա է երկու փաստ. նախ, նման ծառայությունների մատուցող ընկերությունների ներկայացիչները անհրաժեշտության դեպքում եւ որոշակի բարբերականությամբ աիցելում են սպասարկող ընկերություն, հատկապես սկզբնական շրջանում, երբ անհրաժեշտ է ճանոթանալ տվյալ ընկերության փաստաթղթերին, տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման ժամանակաշրջանում հերավալ աշխատել է խոչընդոտ չե, հատկապես Հայաստանի պես երկրում, որի մայրաքաղաքը Երևանում է կենտրոնացած բիզնեսի հիմնական մասը, իսկ մարզեր այցելելը դժվար չէ։ Այժմ ձեր ուշադրությունը կներկայացնեմ իրաբանական outsorcing-ի 10 առավելությունները։ Առաջին՝ տնտեսական շահավետություն։ Եթե ընդունենք, որ ընկերության իրավաբանի միջին աշխատավարձը 500.000 դրամ է, ապա դրան գումարվում է մոտ 30% հարկերն ու վճարները։ Ա Outsourcing-ի դեպքում խնայողությունը կազում է ոչ 50%։ Դրանից բացի, դուք կարող եք վճարել ինչպես կոնկրետ առաջադրանքների կատարման համար, այնպես էլ օգտվել աբոնենտային սպասարկումից, այսինքն ամսական ֆիքսված ծառայության փաթեթից։ Երկրորդ՝ ծախսերի խնայողություն։ Իրավաբանական ծառայություններ մատուցող ընկերություն աշխատում է 12 ամիս։ Իսկ հաստիկային իրավանը 11-ամիս և 1 ամիս արձակուրդ։ Երորդ՝ տարածքի խնայողություն։ Հաստիկային իրավանը զարգացնում է որոշակի աշխատանքային տարածք։ Էլ չենք խոսում առանձին իրավանական ստորաբաժանումਾਂ մասին։ Իսկ ծառայությունների արտապատվիրման դեպքում նման խնդիր չի կունենում։ Չորրորդ՝ ուսուսման եւ որակավորման բարձրացման խնայողություն։ Սովորաբար իրավանական ընկերությունները հետևողական են իրենց մասնագետների ուսուսման եւ որակավորման բարձրացման հարցերում ինչը կարևոր է աջողմարթակության պայմաններում։ Այս նպատակով սպասարկող ընկերությունը որևէ ցած չի անում։ 5-րդ՝ ձեռնահասություն կամ կոմպետենտություն։ Աութսորսինգի դեպքում հաճախորդ ընկերությունը ստանում է լայն շերճանակի ծառայություններ, նրան սպասարկում են տարբեր մասնագիտացման բարձրակարգ իրավաբաներ, որոնք ձեռքը պահում են օրենսդրության եւ իրավակիրառ պրակտիկայի փոփոխությունների զարգերակի վրա։ Ընկերության իրավաբանը ողորաբรรծվում է միատեսակ քննիներ, և չի զարգացնում այլ ուղություներ։ 6-րդ՝ պատասխանատվության ավելի բարձր մակարդակ։ Իրավանական ծառայություններ մատուցող ընկերություններում աշխատող իրավաբաներ ունենում են բարձր որակավորում, քանից որ նրանց աշխատանքից է կախված տվյալ ընկերության եկամուտը։ Իսկ սփասարկող ընկերության եկամուտը մեծ հաշվով կախված չէ հաստիկային իրավաբանից, ինչն էլ նվազեցնում է նրա պատասխանատվությունը։ 7-րդ՝ որակավորման ավելի բարձր մակարդակ։ Իրավաբանը մասնագիտական առաջընթացի ունենող՝ միայն բարձրակարգում ունեցող իրավաբանների թիմում կենթանի օրինակների քննարկման հիման վրա դրան հնարավոր է հասնել իրավաբանական ընկերություններում, իսկ ընկերության հաստիկային իրավաբանի դեպքում հնարավոր է բաժարիկ դեպքերում, ինչն էլ նվազեցնում է աշխատանքի արդյունավետությունը։ 8-րդ. գախտյության ավելի բարձր մակարդակ։ Որակյալ արդյունքի հասնելու համար իրավաբանը կամ փաստաբանը Պետք է իմանա իր վստահորդի ամբողջ պատմությունը այդտիս պատճառով ավելի խելամիտ է որเปզի իրավաբանը չլինի տվյալ կոլեկտիվից դրանից զատ անհրաժեշտ է որ իրավաբանական ծառայություններ մատուցող եւ դրանից օգտվող ընկերությունների միջև կնքվի գաղտնիության համաձայնագիր ինչն ավելի կամրաապնդի նրանց միջեւ պատասխանատվությունը 9-րդ սոցիալական պարտավորությունելի բացակայություն իրավաբանական ծառայություններ մատուցող ընկերությունը չհիվանդան երեխաներ չի ունենում եւ արձակուրդ չի գնում ինչը ենթադրում է որ նման ծառայություններից օգտվող ընկերությունները վստահ են մատուցող ծառայությունների անընդհատության եւ անխափանության վրա եւ 10-րդ սոցիալական երիաշխիքների կատարման ծախսերի բացակայություն outsorcing-ի դեպքում չի գործում աշխատանքային օրերձությամբ սահմանված երիաշխիքներ աշխատողների համար ազատման բարձ ընդհացակարգ արձակման նպաստ աշխատավարձի պահպանում սման ընթացքում Տրացի արձակուրդ եւ այլն։ Հարգելի հետեւորդներ, այսօր խոսեցի իրアルバնական outsourcing-ի 10 առավելությունների մասին, որոնք կարող են օգտակար լինել ձեր ընկերությանը։ Հաջորդ տեսանյութում կխոսեմ ձեզ հետակրկրող մյուս թեմաների մասին։ Եթե ունեք հարցեր, կարող եք գրել մեկնաբանությունների դաշտում կամ ուղարկել story-ում նշված էլեկտրոնային փոստին, մեր Instagram-յան կամ Facebook-յան էջերին։ Բաժանորդագրվեք Aveus Pasta Barakan Gratsenyaki-ի էջին որպեսի բաշխի թողնեք ձեզ համար անաշերտ իրավական տեղեկատվությունը եւ լինեք իրավագիտակից շնորհակալություն դիտելու արձագանքելու եւ տարածելու համար